Ադրբեջանի իշխանությունները որոշել են, թե ինչ կարգով են ադրբեջանցիներն այցելելու Արցախի օկուպացված ու գրավված տարածքներ։ Բաքու-Շուշի-Բաքու ավտոբուսից Տոմսը՝ պետությունն ադրբեջանցիներին կվճարի 6000 դրամով։ Բաքու-Աղդամ-Բաքուն՝ 4000 դրամով։ Автоբուսներում տրամադրվում է դժբախտ պատահարներից ապահովագրություն, ավտոբուսներն ուղեկցելու են ոստիկանության մեխանաները։ Յուրաքանչյուր ավտոբուսի մեջ լինելու է մեկ ոստիկան։ Այցերը թույլատրվում են միայն պետական ավտոբուսներով՝ ան մեխանաներով արկելված է այսինքն ադրբեջանցիները լինելու են վերահսկողության տակ եւ չեն կարողանալ ու շեղվել նախապես գծված ու որոշված երթուղուց ադրբեջանցիներին զայրացրել է գլխավոր անակնկալ սահմանափակումը ապարտվում է որ նույնիսկ հիմա նրանք այդպես էլ չեն կարողանալ սրտի ուզացի ճ압 աիցելել շուշի եւ աղդամ ցույց շخصները ի լրին arzində 1 dəfə səfər etmək hüququ tanınır։ Յուราքանջուր անձի թույլատրումը տարեկան miayn 1 айծ։ Այս սահմանապահական դեմ բողոքի ալի քեսը կսկսվэл, որոշումը որակում են հակասահմանադրական, ազատ տեղաշարժվելու իրենց իրավունքը voting-ն հարող։ Դժգոհում են, հայրը կարողանում են սրտի ուզածի çap ստեփանակերտ գնալ, ինչու է իրենց առաջ այսպիսի խիստ սահմանափակում դրվում։ Շուշի մտնելու համար վիզայի կանոնները ադրբեջանի քաղաքացիների համար որոշվեցին, շնորհավորում եմ։ Հետաքրքիր է, Շուշայի բնակիչները կարողանան Շուշի գնալ առանց վիզայի եւ սահմանափակումների։ Ադրբեջանցիները զոհաշարջիկի PES-ը սկսեցան Արցախիցելել 5 օրից, հունվարի 24-ից։ Միինչեվ այդ քննարկում են, թե ինչու է Իլհամ Ալիևը իրենց հետ այսպես վարվում։ Բացատրությունների թոփում վարկածն է, որ Ալիևյան կլանը պատրաստվում է Շուշին դարձնել Միմիայի նիշ սեփական կալվածքը։ Անի Ավետյան, ժամ լրատվական։